Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվսեզի։ Լուսետեսը Վերցնամենիա TV ամսագրին 3-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի զավակները Վրեժ Մանուկյան։ Պաշտոնական ընտրություն Լոնդոնի պատիվ արևելյան Հայաստանի ատակին գործերի նախարարի այցի։ Եվրոպայի խորհուրդը հրապարակել արևելյան Հայաստանի համաիրականացվող գործողությունների 2023-2026 թվականներու ծրագիրը։ Արցախ տեղի ունեցած ցեղասպանության տեսակ է Լուիս Մորենոյի կամփը։ Արտակ Փեքյանը ժնև նեգաս թե վերջին ամիսները տեղի ունեցած Արցախի շրջափակումն ու ցեղասպանությունը։ Փակուն ավերել է փռնազատված Արցախին հատուցի շրջանը գտնվող հայկական եկեղեցին։ Լուսետեսը Վերջնամենիային ամսագրին 3-րդ համարը նոր համարը տեղ են գտել հոդվածներ նվիրված Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին՝ աշխարհը հայ ինքնության կառուցվածքին։ Վերջնամենիային ամսագրին 3-րդ համարը գրնակ ծանոթանալ կարդալ ձավալուն հոդված նվիրված էթյուններուն, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի զավակները։ Շարքը գրնակ ծանոթանալ Արարատ Թևոսյանին, Ռահատ Ղարաբեդյանի, Դավիթ Վիրաբյանի, Արամ Ստեփանյանի և Հարություն Չոբանյանի հերոսական կյանքը։ Ավակ լեյտենանտ Վրեժ Մանուկյանը պատրաստման օրերը եղել է Թրմփոնի տեսանտակրուային գումարտակին 3-րդ հասակի հրամանատարը։ Գումարտակը մասնակցել է Թալիշի, Մադաղիսի, Մարտագերտին, Հաթերքի, Շեխերի, Հատուցի, Շուշիի մարտական գործողություններում։ Նոյեմբեր 5-ին տեսանտակրուային գումարտակն աջակցանք է ստացել 2 հասակով միանալ Շուշիի մարտույցները պաշտպանական մարտերում։ Թասակներ հրամանատարներն են Վրեժ Մանուկյան և Արման Զաքարյանը։ Թասակները նոյեմբեր 8-ին գիշերը գրցել են Թուրս կարճապակում են։ Նատարները մարտվելով նահանջարեն նոյեմբեր 9-ին Արտուն ժամը 04:00-ին հասարեն Ստեփանակերտ։ Պատրաստման ընթացքում Վրեժ Մանուկյանի տասակն ունեցել է 1 զոհ, 2 վիրավոր, 800-900 հոգանոզոք նոյեմբեր 5-ին իջել է Շուշիին և չի մասնակցել հետագա մարտական գործողություններում։ Գաբին 80%-ով չկար ղեկավարում, չկար ազգիտե ղեկավարում, չկա, չի կարող լալ հաղթանակ կսել Թրմփոնի տեսանտակրուային գումարտակին 3-րդ տասակի հրամանատար ավակ լեյտենանտ Վրեժ Մանուկյանը, որը գումարտակը մասնակցել է պատրաստման բոլոր 7 գոտիներու՝ Թալիշի, Մատաղիսի, Մարտակերտի, Հաթերքի, Շեխերի, Հադութի, Շուշիի մարտական գործողություններում։ Վրեժ Մանուկյանի և իր տասակին հերոսությունների մասին կրնակարդավես Նամենյա TV-ի ինգայքը։ Նոյեմբեր 13-ին միացյալ թագավորության մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանության կողմեն կազմակերպությունը պաշտոնականությունելությունի պատիվ արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարարի այցի։ Ի նշանակավորումը միացյալ թագավորության մեջ արևելյան Հայաստանի դեսպանության նոր շենքի բացման և արևելյան Հայաստանի միացյալ թագավորության ռազմավարական խոսության մեկնարկին։ Արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարարը լրատվականին հաղորդման միջոցառման մասնակցել է միացյալ թագավորության խորհրդանի ես փոխաններ արտաքին համագործակցության և զարգացման նախարարության ներկայացուցիչ միացյալ թագավորության մեջ հայկական համայնքի հասարակական քաղաքական գործիչներ։ Ողջունի և շնորհավորական խոսքով հանդես էին եկել արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը և միացյալ թագավորության արտաքին համագործակցության և զարգացման նախարարության արևելյան Եվրոպա և կենտրոնական ասիա վարչության տնօրեն Քրիս Ալանը։ Միացյալ թագավորության մեջ արևելյան Հայաստանի թեսպան Վարուժան Ներսիսյանը։ Նշենք նաև, որ Փիդանյոն գնդալի արևելյան Հայաստանի հետ գաբեր ստուրետուրի և արի և ավտանգության ոլորտը, կառուցելով ավելի սերտ համագործակցություն և դիվերսիֆիկացնելով արևելյան Հայաստանի տնտեսական հարաբերությունները։ Լեո Թոքերտին արևելյան Հայաստանի արտգոսնախարար Արդ Միրզոյանի հետ միացյալ թագավորություն Հայաստան առաջին ռազմավարական խոսության ընթացքը հասանձնարարությունը ստանձնել հիմնվելով ընդհանուր շահերու շուրջ քննարկումներու վրա։ Եվրոպայի խորհրդին արևելյան Հայաստանի համաիրականացվող գործողություններով 2023-2026 թվականներու ծրագիրը ռազմավարական ծրագրային փաստաթուղթ է, որն ուղղված արևելյան Հայաստանի օրենսդրության հաստատություններու ու գործելակերպի մարդ իրավունքներու իրավունքի կերակայության և ժողովրդավարության ոլորտները եվրոպական չափանիշներուն հետագա համապատասխանեցմանը։ Սույն գործողություններու ծրագիրով կնախադեպվի օժանդակել արևելյան Հայաստանը որպես Եվրոպայի խորհրդին անդամ պետություն ստանձնած պարտավորություններու կատարման ուղղված ժանքերուն։ Սույն գործողություններու ծրագիրը առաջնահերթություններով հաշվի կառնվին շարք մեգարությունների ու մասնարարպես Եվրոպայան խորհրդի նախարարներու կոմիտեի, Եվրոպայան խորհրդի խորհրդանակավի հաշվողովին, Եվրոպայան խորհրդի տեղական տարածքային իշխանություններու կոնգրեսի, ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական հանձնաժողովի որոշումները, փանաձևները, հանձնարարականները, զեկույցները, եզրակացությունները ու կարծիքները, ինչպես նաև Հայաստանի վերաբերյալ մարդ իրավունքների Եվրոպական թաթանի վճիռները։ Սույն գործողություններու ծրագիրը ընդհանուր բյուջեն 19 միլիոն եվրո է, թեև 0.9 միլիոն եվրոյի չափով ֆինանսավորում
ապահովված 2023-2026 թվականներուն համասահմանված առաջնահերթ գործողություններուն ամբողջությամբ իրականացնելու համար լրացուցիչ ֆինանսավորում է անհրաժեշտ։ Եվրոպայի խորհուրդը եւ Հայաստանը կշարունակեն համագործակցությունը առկայության ստրական դաշտը բարելավելու, հատուկ արդյունավետ կիրառումն ապահովելու եւ երկրներստությունը կորցելակերպի եվրոպական չափանիշներին մոտարկելու ազգային կառույցներու կարողությունները զարգացնելուն ուղղությամբ։ Մարդիրավունքները խթանելու իրավունքի գերագայությունը ապահովելու եւ կառավարման ժողովրդավարական սկզբունքներն ապահովելու նպատակով։ Միջազգային քրեական թաթանի նախկին խաղաղ տվյալախոս Լուիս Մորենո Կամբոգը գարցը, որ պետությունները միտումնավոր կերպով գանտեսեն ցեղասպանությունները վտանգը, որպեսզի պարտավորություն չկրեն ատոն կանխելուն համար։ Լուիս Մորենո Կամբոգը նշել է, որ փակվի ռազմական ագրեսիան ետ Արցախ տեղ ունեցած բռնի տեղահանումը եւս ցեղասպանության ցև է, շեշտել է, որ ցեղասպանությունը միայն մասսայական սպանությունը չէ։ Հարցին, թե Արցախին ժողովրդի նավունքներով պաշտպանության համար ինչ իրավական մեխանիզմներ կան, որոնք կրնան քորցիլ, Լուիս Մորենո Կամբոգը մտածանել է, որ պետք է պայքարել ժողովրդի նավ քարգելուն համար, քանի որ ժողովուրդը, եթե չէ անգամ հոն չէ, միևնույն է աթողի ու գույքի դերն է, ուստի պետք է հարգելան նոր իրավունքները։ Օկամբոն նշել է, որ աշնայդ խնդիրը կհամարի ապաքին ու պատանդերուն ազատ տիլը։ Փակու գայցուն 3 փանտարկյալ խնդիրն այն է, որ միջազգային իրավունքները չի գործել, որ օրինակ եթե ինչ-որ մեկը կողնակ ու հեծանիվդ թուն կռնած թիմիլ ոստիկանություն եւ թաթարան, ոչ նման բան չկա։ Կարդատության միջազգային թաթարան ենթադրվել պետություններուն համար եւ գա միջազգային քրեական թաթարան անձատ հետապնդելուն համար։ Այս մարդու ազատ արձակելու իրավական գործընթացը պարզ չէ, բայց պետք է քաղաքականապես զարգացնեն գործընթացը։ Այդիսկ պատճառը Եվրախորհրդային Արցախին հարցով համաժողովը կարևոր էր։ Արցախի նախկին մարտիրամուկների պաշտպան եւ նախկին պետնախարար Արտակ Փեքրայանը շնորհել միջազգային ազգերու կազմակերպության մարտիրամուկների խորհուրդը, կմասնակցի փակվին համընդհանուր պարբերական զեկույցին քննարկմանը, որտեղ կներկայացին վերջին 4 տարվա ընթացքը մարտիրամուկների պաշտպանության հարցը, փակվի կողմեն կադրված եւ չկադրված աշխատանքները։ Ասմասին վերջինս հայտնել է թիմաթերթին կրառման պաշտպանական քննարկումի հետ հայօգնության միությունը կազմակերպել է առանձին միջոցառում մարտիրամուկների խորհուրդը Արցախ դեպի վերականգնում փակվի ենթագի պատասխան Քյան խորակիրով, որտեղ ես ներգաստեմ հատկապես վերջնամիսները դեր ունեցած Արցախի շրջափակումը եւ ցեղասպանությունը։ Այս միջոցառման մասին ներգաստեմ ավելի ուշ գրանալի յետ կաստախը գտնիմ իրավաբան Քևոր Հակոբյանին հետ մարտիրավունքների եւ արթայության հայկական իրավական կենտրոնի աջակցությամբ։ Շարակման միջոցառումներու հանդիպումները լոնիմ Ժնև նպատակ ունենալով ներգաստեմ Ալիևյան ցեղասպան ռեժիմի հանցագործությունները Արցախին փախստական ժողովրդին վիճակի եւ քննարկել ապագա անելիքները։ Քրերենա Գովգասյան ժառանգության պաշտպանության միջազգային կազմակերպությունը կահազանգի բռնազատված Արցախին հատուտ հիշատակը գտնվող հայկական գեղեցիկ ավերմա մասին, ինչը կփաստեմ երված ազգերու կազմակերպության միջազգային թաթանի որոշման խախտման մասին։ 2022 թվական ամռան արձանագրվել է 2020 թվական 44-րդ պատերազմային ետք փակվի իրավացության տակ անցած հատուտ հիշատակի Մոխրենես գյուղի քրեթե ամբողջական ավերումը։ Հիմնովին ավերված գառույցների թիմն էր նաև Մոխրենեսի Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին, որը կառուցվել է 18-19-րդ հարերում։ Ինչպես նշված է հրապարակման մեջ Սուրբ Սարգիս գեղեցիկ քանդումը ամենայնի վերջին քայլը չադրբեջանական միջամտության առումով, քանի որ գազմագերպությունը շարունակական դիտական ընթացքը փաստագրել է ապացույցներ հետագա շնորհական աշխատանքներով վերաբերյալ։ Գազմագերպությունը գիշերսնով որ փակում պարտավոր է պաշտպանել հայկական մշակութային ժառանգությունը եւ գաղխիլ մոխրենես հայկական թարավոր մշակութային եւ գրոնական կյանքը չնջելուն ցանկացած փորձ։ Հիշեցունք, որ արտադրության միջազգային թաթանը 2021 թվական դեկտեմբերի 7-ին որոշել է պարտադիր փակուն ձեռնարկի բոլոր անժեշտ միջոցները գանխելու եւ բաժելու վանդալիզմին ու պղծման գործողությունները։ Ուղղված հայկական մշակութային ժառանգությանը առել է գեղեցիներու եւ պաշտամունքի վայրերու, շարժաներու, տեսարժան վայրերու, քերեզմատուներու եւ արտեֆակտերուն թե։ Դեր ավարտին կունկծենք դեպի Մուշ Սասուն երգը։ Մացեք, բարյավ։